Այս աշխարհի խորթ ու խելար խաղի մեջ ինչ կան խաղեր գլխիս եկան սիրելիս, առանց դերեր, առանց խոսքեր գրելու, դերասաններ բեմ դուրս ելան սիրելիս, աշխարհի մեջ աշխարհներ եմ շալակել, դու մի լացիլ, միայն խնդասիրելիս, այս աշխարհում և ոչ մի բանի մեջի, միայն ծիծաղու պատիվ տաշ սիրելիս, աշխարհներ եմ առել իմ կոր շալակին, մի դառնանա դառնությունից աշխարհի, ամեն մի բան թանգություն է ինձ համար, դառը պահեմ, սերը սպիտ տամ աշխարհին, եթե խնդաս, ուրախանաս սիրելիս, այս աշխարհում հաղթողը դու կլինես, լավդ միշտ դուր, վատդ պահիշ սիրելիս, մի օր վատը լավ կդառնա, լավ գիտեմ, աշխարհի մեջ աշխարհներ եմ շալակել, վար չեմ դրել դարդն ու ցավ աշխարհի, լուր տարել եմ այդ ցավերը աշխարհիկ, բայց ժպտացել ու անցել եմ սիրելիս, եթե դառնե նույնիսկ համը բերանիդ, դյուր մի խնդրիր և ոչ ու ոքից սիրելիս, ջրի փոխար թու ինքես կտան, որ մեռնես, ինչքան դառնես լուր կուլ տվել սիրելիս, եթե անգամ դու որոշես բարկանալ, մի մոռացիր, դու ուրիշ ես սիրելիս, բարկությունը հոգուտ անծանոթ հյուր է, միայն բարիկ դու բաժանիր սիրելիս, եթե մրսես այս անիրավ աշխարում, տաքդ միայն ասո խոսքը թող լինի, պինդ ծածկվի ու պատատվի այդ խոսքով, չը ծածկվես ուրիշի կեղծ վերմակով, գոյն ու երանք արդեն դարձել են շատ գորշ, չեն տարբերվում գորշ գայլերը իրարից, մի նեղացիր այս աշխարհի խաղերից, մարդն է դարձել արդեն ոչ ու ոք սիրելիս, պիտի շախտամ սերմնացան է իմ բարի, պիտի շախտամ լույս սիրո հետ աշխարին, մինչև ծաղկի ծաղիկները իմ սիրո, այդ ժամանակ սրտիս հուրը
tocmai.